Տիրոջ խաչելությունից հետո խաչը քրիստոնյաների համար վերածվել է փրկության և հավիտենական կյանքի խորհրդանիշի։ Հայկական մշակույթի մեջ խաչի երկրպագությունն արտահայտվել է տաղերով, շարականներով, ներբողներով։ Նաև վանքեր ու եկեղեցիներ են խաչի անվամբ կոչվել։ Մայրաքաղաքում Սուրբ Խաչ անունով դեռևս առաջին եկեղեցին ներքին Չարբախ թաղամասում է գտնվում։ Գործում է 2006 թվականից, իսկ շինարարական աշխատանքները սկսվել էին դրանից դեռ 10 տարի առաջ։ Ներքին Չարբախում բնակիչները մտահոգ էին, որ իրենց տարածքում եկեղեցի չունեն։ Չարբախի Սուրբ Խաչ եկեղեցու կառուցմամբ լրացվեց մինչև այդ եղած բացը։ Հիմա բնակիչները հնարավորություն ունեն մասնակցելու պատարագների, հոգևոր զրույցների, կատարելու պսակի և մկրտության արարողություններ։ Եկեղեցու բարերարը Խաչատուր Վարդանյանն է։ Ցավոք սրտի մենք այստեղ չենք ունեցել նույնիսկ մի խորան, մի սրպատեղի, և այստեղ որտեղ որ մենք կանգնացենք, այստեղ պարզապես ազատ տարածք էր, զբոսայգու մի մասն էր, մեր թաղամասի կենտրոնում գտնվող զբոսայգու մի մասն էր։ Այս մի մասում մենք որոշեցինք համայնքով, թաղային համայնքով վերցնենք ու կառուցենք համարձակ կերպով, ուրեմն մեզ համար մի լուսավոր և աստվածային տաճար, որը և կյանքի կոչեցինք։ Կյանքի կոչեցինք համընդհանուր բոլորիս ջանքերով, մեծ ոգևորությամբ։ Սուրբ Խաչը գմբեթավոր է, ավանդական ճարտարապետական ոճով, կառուցվել է Հրաչյա Գասպարյանի նախագծով։ Սրահի երկու կողմերում ավանդատներ կան, կա նաև զանգակատուն և երիցատուն։ Սուրբ Խաչ եկեղեցին շրջապատված է բարեկարգ բակով։ Տեր Հրաչյա քահանա Գյոզալյանը մեկ ամիս է, ինչ հոգևոր սպասավորություն է իրականացնում Սուրբ Խաչում, մինչ այդ ծառայում էր Բուլղարիայի հայոց թեմում։ Համայնքը համախմբված է եկեղեցու շուրջ եղել միշտ և այսօր էլ, մինչև օրս համախմբված է, և եկեղեցու այսօրվա այս ամբողջ բարեկարգ վիճակը համայնքի և այստեղ ծառայած հոգևորականների շնորհիվ է։ Խաչվերացի տոնին եկեղեցում պատարակ մատուցեց Տեր Մինաս Աբեղա Հախվերդյանը։ Ներկաների հետ խոսեց Սուրբ Խաչի զորության ու խորհրդի մասին։ Նա պատմեց Քառաթև Խաչի աստվածաբանական իմաստների մասին։ Ըստ այդմ Խաչի վերին մասը ցույց է տալիս երկնային արքայությունը, ստորինը դժողքի ավերումը, աջը շնորների բաշխումը, ձախը մեղքերի թողությունը։ Գրիգոր Տաթևացու մեկնության համաձայն Քառաթև Խաչը խորհրդանշում է նաև 4 առաքինություններ. սեր, խոնարհություն, հնազանդություն, համբերություն։ Վահայաց ցույց է տալիս մարդու սերը, ուղված առաստված, իսկ հորիզոնական դեպի դիմացին։ Սրանք որ երկու հրաշալի պատվիրաններն են մեզ հիշեցնում։ Սիրիր քո Տեր Աստծուն բամբող զրտով, բամբող շոգով, բամբող մտքով և բամբող զորությամբ, և սիրիր քո ընկերոջը ինչպես քո անձը։ Չարբախի Սուրբ Խաչ եկեղեցու պատարագի մասնակիցներից շատերը հեռու համայնքներից էին եկել, հատուկ Սուրբ Խաչի տոնը նշելու Սուրբ Խաչ եկեղեցում։ Այս տարածքի բնակիչներից շատերը գաղթել են Արևմտյան Հայաստանից։ Նրանց ցանկությամբ և հոգևոր դասի հավանությամբ աղոթատունը կոչվել է Սուրբ Խաչ, Աղթամարի եկեղեցու անունով։ Ի դեպ, հաջորդ տարի ներքին Չարբախի մոտ 6000 բնակչությունը մեծ շուքով պատրաստվում է տոնել թաղամասի հիմնադրման 100-ամյակը։ Նաև մտադիր են ուխտագնացության մեկնել դեպի Վանի Սուրբ Խաչ եկեղեցի։ Պատարագի ավարտին հավատացյալներին օրհնված մատաղ բաժանվեց։ Համերգային ծրագրով ելույթ ունեցան ներքին Չարբախի միջնակարգ դպրոցի սաները։ Մարի Խաչատրյան, Հարություն Տոլանյան, եկեղեցական կյանք։